Խոմեն, տոփում են, տոփում են ձիերը, մթի մեջ տոփում են, խփում են պայտերը, պայտերը խփում են, խփում են հողին, անցայր է գիշերը, անհայտ է գույնը, գնում են, գնում են, գնում են ձիերը, մոտիկ են, հեռու են, տոփում են պայտերը, պայտերը տոփում են քունքից մեջ հիմա, անհայտ է քարը, անցնում է մարդ.